Խանութներում կաթնամթերք արտադրողները տեսականին բավականին շատ է, տիկին Երեմյան։ Փորձենք օգնել մարդկանց ճիշտ ընտրություն կատարել։ Ինչին պետք է ուշադրություն դարձնել։ Լավ հարց է, շատ կարևոր է, որ մեր սպառողը լինի տեղեկացված, իրազեկ, ինչ է գնում։ Եւ այստեղ շատ կարևոր է, որպեսզի մեր սպառողը նախ եւ առաջ կարդա, թե ինչ է գրված պիտակի վրա, մակնանշում։ Այո, ինչից զգուշանալ, ասենք։ Առաջին հերթին սպառողը իրեն պետք է հարց տա. արդյոք այս կաթնամթերքը ստացված է կաթից, կովի կաթից։ Արդյոք այս կաթնամթերքը ստացվում է սեփական ֆերմա ունեցող ընկերությունից։ Արդյոք այս կաթնամթերքը ունի այն բոլոր որակական հատկանիշները, որը անհրաժեշտ է առողջ լինելու համար։ Եվ այստեղ իզուր չէ, որ ես նշեցի սեփական ֆերմայի առկայությունը, եւ իզուր չէ նշեցի նաեւ կովի կաթի առկայությունը, քանի որ մենք ենթադրում ենք, որ եթե կաթ է, ապա այն ստացվում է կովի կաթից կամ ֆերմաներից։ Ցավոք, դա միշտ չէ, որ այդպես է։ Քանի որ կաթը կարող է լինել հավաքագրված եւ անշուշտ իր մեջ պարունակի ռիսկեր։